nekaj so posebej gledali v žali masu in na počini gadra da malo, bač ostajamo res sad cilje, so začeli, da je čistim ja, jesem čistim, ampak da sam nekaj tamo s nekaj tar cilje. Զինված փունկ անձերբակալվածներ, ձերբակալվածների թիվը գնալով հայտնում են մարդիկ, նարքինա, պաշտոնյաներ, ուսակության ղեկավարներ, կոնտրեի դեր գնահատականը։ Ասում է, նախ սկսենք լավից, ասում սկսենք ամենալավերը հետո։ Ասեմ հետևյալը, որ այն իրավիճակը, որ ստեղծվել է այսօր ամբողջ աշխարհում, մեր տարածաշրջանում և հատկապես եթե վերցնենք կոնկրետ Հայաստան, Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, Ադրբեջան, Վրաստան, Իրանի Իսլամական Հանրապետություն, Թուրքիա, այսինքն մեր շրջապատող պետությունները, նրանց հետ մեր ունեցած առընչությունները, ապա բավականին հետաքրքիր պատկեր է ստեղծվում։ Բայց ես կուզենայի, որ մեզանից յուրաքանչյուրը նախ եւ առաջ փորձեր այդ պատկերի մեջ տեսնել, թե ինչ զարգացումներ են տեղի ունենում։ Հատկապես Հայաստանի Հանրապետությունում, առավելապես Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում, այն է Արցախ աշխարհում։ Եվ ամենևին պատահական չէր, որ ես ի սկզբանե ասեցի լավ կլեր, որ ձեզանից յուրաքանչյուրը փորձեր այս տարին նոր տարին անցկացնել Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում։ Եվ ընդհանրապես կուզենայի, որ անձնական որպես նախաձեռնություն մեզանից յուրաքանչյուրը, այդ թվում նաև թղթակիցները, տարբեր մամուլի միջոցները 2016 թվականը հայտարարեին Արցախի տարի կամ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարի։ Ոչ թե սա լիներ նախաձեռնություն վերևից, այլ ներքևից նախաձեռնություն, և մենք յուրաքանչյուրս մեր առաջ կոնկրետ խնդիր դնենք։ Նախ, որովհետև այս տարի լրանում է Լեռնային Ղարաբաղի անկախության հռչակագրի 25-ամյակը և անկախության հանրաքվեի սեպտեմբերի 2-ին և դեկտեմբերի 10-ին։ Դրանք շատ կարևոր նշանակալից օրեր են։ Եվ պետք է նկատի ունենալ, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության գոյությունը, այսինքն նրա ստեղծումը, որպես այդպիսի, բավականին լուրջ ազդեցություն է ունեցել մեր 25-ամյա այս պատմության վրա և բավականին մեծ խնդիրներ, որ կարող էին առաջանալ Հայաստանում, եթե չլիներ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, վերցրել է իր վրա։ Սրանք կարևոր խնդիրներ են, որ մենք պետք է կարողանանք դիտարկել։ Եվ ամենևին պատահական չէ, որ ես ասում եմ, որ լավ կլինի, որ 2016 թիվը մեր հասարակական կազմակերպությունների, լրատվամիջոցների, քաղաքացիների նախաձեռնությամբ հայտարարվի Արցախի տարի և մեզանից յուրաքանչյուրը աշխատի գոնե մեկ անգամ լինել այս տարի Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում, կոչ անել նաև մեզ Գյուրքի ընկերներին, որպեսզի նրանք էլ անպայման այդ այցելությունը կազմակերպեն դեպի Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն։ Եվ գիտեք ինչ կա, շատ նաև հետաքրքիր երևույթ է, երբ որ դու Հայաստանից նույնիսկ անցնում ես, հա, Լեռնային Ղարաբաղի տարածք, այն տատիկ-պապիկի, ուրեմն սիմվոլիկ արձանի մոտից արդեն անցնում ես Ղարաբաղ, կարծես թե մտնում ես միանգամայն ուրիշ աշխարհ։ Օրինակ ասենք այդ առաձույնը ինչի ասեցի, որովհետև եթե շատերի համար դա տհաճություն էր, այլը Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում դա առաջացրել էր և ղեկավարության, և ժողովրդի ուրախությունը, որովհետև այս տարի 20,000 հեկտար ավել աշտանացան են ցանել, քան նախորդ տարի։ Գիտեք, որ անցած 15 թվականին բավականին լավ բերքատվություն կար, իրանց համար դա շատ կարևոր էր, որ առաձյուն կրել և այդ ամեն ինչը կնպաստի։ Շատ ուրախանում են, որովհետև այս տարի, ասենք, դպրոցների առաջի դասանցիների թիվը բավականին շատացել էր, և մենք հույս ունենք, որ 2000 թվականին 16 թվականից դրան ու բոլոր մնացած խնդիրների առումով, եթե մենք նայում ենք ուրեմն աճի տեմպերը ու այն հեռանկարները, որ նախանշվում են, ունենում ենք բավականին լավ պատկեր։ Եվ երբ որ գալիս Հայաստանի այն խոսակցությունները, տարածքներ զիջելու բան, շատ լավ է, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում որևէ մեկը դրա մասին չի մտածում։ Ես նույնիսկ ասեցի, որ 20,000 հեկտար այսօր ավել տարածք են ուրեմն աշտոնանցանի տակ դրել է, որևէ մեկը այն հելույթները, այն երևույթները, այն աշխարհական գործընթացների հոլովույթում, որ շատ քաղաքագետներ, կուսակցության ղեկավարներ, անհատ գործիչներ, փորձագետներ փորձում են պատկեր ստեղծել, Ղարաբաղում այդ ամեն ինչը չկա, եւ ոչ այդ վատ դրամատուրգությունները, նրանք զբաղված են շատ կոնկրետ գործով, եւ սա բավականին ուրախալի է, սա ողջունելի է։ Այսքանը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մասին ուզում ասեմ, հանգիստ եղեք։ Ճիշտ է, այն ոչը, որ որդեգրել է Ադրբեջանը,
ոչ միայն ռետորաբանության մեջ, այլ կոնկրետ գործողությունների մեջ մեծ ցավ է իհարկե, որ ցավոք սրտի երբեմն մենք շատ ծանր մեզ համար, ծանր, որտեղ ամեն մի զինվորի կյանքը շատ ավելին է, քան որևէ բան կարելի է համատել, ունենում ենք նաև ցավոք սրտի նման կորստներ, բայց դա պայմանավորված է բացառապես Ադրբեջանի ռետորաբանությամբ, վերջին շրջանում էր հատկապես իրանց տնտեսության անկումը, իրանց մանաթի 100%-անոց արժե զրկումը, հիմա արդեն 100-ից ավել է, ընդհանրում են մի տարվա ընթացքում, տարվա սկզբին 0.75 էր, հիմա 1.55, բնական է առաջացնում է տեղի իշխանությունների, այսինքն Ալևյան կլանի բավականին լուրջ մտահոգությունները, որտեղ ներքին բավականին լուրջ խմորումներ կան, ներքին գժտությունները և ֆենշարժումները, որ առաջանում են այդ կլանի դեմ, բավականին մեծ են, երկար տարիներ ապրելով բարձր նաֆտային արժեքներով, նաֆտադոլարներով, ինչպես մեզ մոտ ընդունված էր ասել, հիմա չեն կարողանում բավարարել այն խնդիրները, որ մինչև այդ կարողացել են բավարարել, տնտեսության միուս ճյուղերը առանձնապես որևէ գոհացում չեն կարող ապահովել, և այս ամեն ինչի ներքո բնականաբար Ադրբեջանը կարող էր հատկապես ռուս-թուրքական հարաբերությունների վատթարացումից և թուրքական բարձրաշրջան պաշտոնատար անձանց այցերից, հատկապես Չավուշօղլու և Դավիթօղլու այցերից Բաքու կարող է ոգևորվել, վերջերս էլ գիտեք, որ ռազմական բավականին լուրջ հա թուրքական մասնագետներ գնացել են, կուզենային ինչ-որ բան անել, և կարծում եմ սրանով է պայմանված այն, որ թե եռանախագահների նախագահպետությունից միացյալ նահանգների պետք քարտուղարություն ինչ-որ, թե նաև համանախագահը բավականին կոշտ հայտարարություններ էին անում, հակակշիռ նրան, որ Եվրոպայի խորհրդարանական վերաժողովում փորձում են ինչ-որ մարմիններ, որոնք առանձնապես չպետք է զբաղվեին այդ խնդրով, ուղղակի բարձրացնում են այդ խնդիրը և ինչ-որ բանաձևեր են քննարկման նյութ դարձնում, բայց սա մեզ պետք է չանհանգստացնի, մենք պետք է հասկանանք մի կարևոր հանգամանք, թե Հայաստանի Հանրապետության, թե Լեռնային Ղարաբաղի Հանրապետության խնդիրները լուծվում են բացառապես մեր երկրի ներսում, և եթե մենք այն խնդիրները, որ առաջանում են, կարողանանք այդ խնդիրներին տալ մաքսիմալ ճշգրիտ լուծումներ, հավատացեք, թե ինչ է տեղի ունենում արտաքին աշխարհում, դա բավականին քիչ ազդեցություն կունենա Հայաստանի և հատկապես Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ներքին կյանքում։ Ասնեք իմ հարցին։ Խնդրում եմ։ Իմ հարցին ասնեք։ Զինված։ Հա։ Իհարկե, ելնելով անմեղության կանխավարկածից, մենք պետք է աշխատենք այս հարցերում բավականին զգուշ լինել, բայց հավատացեք, որ այն ինչ արել են մեր իրավապահ մարմինները, հատկապես հատուկ ծառայությունները և այն ինչ անում է այսօր ազգային անվտանգության քննչական վարչությունը, լրիվ տեղավորվում է, ուրեմն ոչ միայն օրենքների իրավունքի շրջանակներում, այլ եթե չլիներ նոյեմբերի 25-ի կանխարգելիչ գործողությունը, ապա մենք կարող իսկապես հեկտեմբերի 1-ից հետո հայտնվեինք բավականին ծանր իրավիճակում, և բոլոր են ասեկոսենները, բոլոր են խոսակցությունները, որ ցավոք սրտի երբեմն անում են մարդիկ, ովքեր զբաղեցրել են բավականին լուրջ պետական պաշտոններ, և ի նկատի ունենալով ներկա նաև աշխարհակահաղական իրավիճակը, տալիս են գնահատականներ, որ զարմանում են։ Ես կարող եմ ասել, որ որևէ ապօրենի գործողություն մարմինները չեն արել, հատկապես հատուկ ծառայությունների և ազգային անվտանգության ծառայության քննչական վարչության աշխատակիցները։ Բոլոր այն երևույթները, որ հիմա տեղի են ունենում, դրանք բացառապես տեղավորվում են քրեական գործի շրջանակներում, որևէ մեկի նկատմամբ քաղաքական հալածանք կամ քաղաքական պատվեր, սրա մասին ուղղակի խոսված պաշտպանը Վարդանյանի, Վարդանյան, Արթուր Վարդանյանի պաշտպանը շատ հստակ ասեց, այսինքն այն ինչ որ արվում է, հիմա ճիշտ է, եկեք համբերենք, հավատանք, ես ինքս հավատում եմ և կոչ եմ անելով բոլորը, հավատացեք, եթե մարդիկ պատահականորեն դայել է հնարավոր հայտնվել են ինչ-որ գործողությունների շրջանակներում, քննությունը դա պարզելու է, և այդ մարդիկ
այդ մարդկանց մասին նկատմամբ բարալին ինչ կարողնիք Մարդկանց ինչ է դա այդ պատահականությունը ասատակամփիկներ են ձեր բակավրել որոնք ասեն Ղարաբաղյան շարժման առաջի օրերից ուրեմն միասին ենք ըղել եւ շատ, հա։ Իգոր Մուրադյան։ Չէ, չէ, չէ։ Ինքը մի շատ լավ արտահայտություն ունի։ Միջալոց ժամանակին ղեկավարել է նաեւ Ղարաբաղում ունեցել ամենաբարձր պաշտոնը։ Ինքը ասում է իրավունք ունեցողի իրավունքով, այսինքն մի հատ արտահայտություն է անում։ Ես իրավունք ունեցողի իրավունքով կարող եմ ասել հետևյալը, հավատացեք, որ որևէ պատահական ձերբակալություն չկա։ Ուրիշ բան, նորից եմ կրկնում, որ կարող է ինչ-որ մարդի ծուրիմացաբար կամ չիմանալով, թե իրանց ինչի են կանչում նման տեղեր խոսակցությունների, հայտնված լինեն որևէ շրջանակում, հավատացեք, քննությունը կպարզի եւ այդ մարդիկ ազատ կարձակվեն։ Բայց եւ հասարակությանը, գիտեք, եթե շատ դեպքերում մենք ինքներս ենք ստեղծում տպավորություն, տեսեք, ես ինքս 3 տարի գտնվել եմ ընդհատակում, գիտեք, հայտնի գործով, հա։ Մեն վաղ այդ գործը կոչվում էր Վահան Հովանեսյան +31, որի դե եթե որևէ ձեւով ծանոթ եք քննությանը, այդ գործի ղեկավար որպես այդպիսին ես էի, հա, ասում եմ։ Բայց ես չեմ ուզում մանրամասնել, թե որևէ տեղ, որևէ բան, նույնիսկ այն ժամանակվա պետությունը հենց ինձ չի անում։ Այսինքն հիմքում կա ինչ-որ բան, որի արդյունքում գուցե ինչ-որ տեղ գույները մի քիչ ավելի գունազարդ են ներկայացում, մի ուրիշ տեղ ավելի խամրած, բայց երևույթ հարկա է եղել։ Ես երբեք չեմ փորձել որ այն ժամանակվա մեր մասին խոսել Շիրխանյանի, Գարնիկ Մարկարյանի, ախր գիտեք, այդ մարդկանց ես այնքան լավ եմ ճանաչում, դրա համար ես ձեզ եմ կարծում, լավ ճանաչում եմ, ասում եմ, իրավունք ունեցողի իրավունքով ասում եք ասել հետևյալը, որ ոչինչ անօրինական չի կատարվում, ոչինչ քաղաքական պատվերի շրջանակներում չի կատարվում, եթե պարզվի, որ այդ մարդկանց մասնակցությունը ուղղակի, գիտեք, պատահականություն է կամ եւ այլ եւ այլ, քննությունը դա պարզելու է եւ այդ մարդիկ ազատ կարձակվի։ Իսկ դուք իրան դա չեք գալի ձեր վստահությունը, դեստեղ եք ասում են։ Ունեք լրացուցիչ ինֆորմացիա։ Դուք նաեւ ավել եմ նշեցիք դեկտեմբերի 1-ը։ Դեկտեմբերի 1-ը նաեւ քաղաքական տարբեր ուժեր, տարբեր օր որպես հայտարարել են, բայց որքան ես հիշում եմ, պաշտոնական հաղորդագրության մեջ ԱԱԾ-ի չի նշել, որ այդ խումբը պատրաստում էր անմիջապես դեկտեմբերի 1-ին ինչ-որ բան անել։ Դուք ասացիք, որ դեկտեմբերի 1-ից հետո մենք կհայտնենք շատ ցաներ իրավիճակում։ Ինչ ժամկետ է։ Չէ, ես ամենևին սա չկապեցի քաղաքական գործի։ Չէ, եթե ուշադիր լսել եք տարբեր ներկայացուցիչների հայտարարությունները եւ առաջորդներին նաև հարցազրույցները քնչական մարմինների ներկայացուցիչների, այնտեղ շատ հստակ են, որտեղ իրանք այդ օրը նշել են, դուք եթե ուշադիր հետևել եք երկու ուրեմն ազգային անվտանգության ծառայության այս առաջի իսկ օրերին տրված բացատրությունների եւ ներկայացուցիչի ելույթի, որը երկու անգամ մամլոասուլիս տվեց, բացեք մամլոասուլիսը, նայեք, այնտեղ հստակ օրեր նշվում է, որ որ օրն էին ծրագրավորել առաջին գործողությունները։ Հենց որ դա մարտի 1-ը ես ոչ թե կապեցի քաղաքական գործընթացների հետ, դեկտեմբերի 1-ը, այլ այդ քրեական բաների հետ։ Քաղաքականին ես ամենևին չեմ կապում եւ չեմ էլ ասում, որ թե քաղաքական որևէ խնդիր կա։ Բայց իսկ դուք մարտի 1-ը չպատասխանեցիք, էլի առաջին հարցին որտեղս է գալիս ձեր վստահությունը, որ ամեն ինչ կատարվում է։ Ձեզ թվում է ես պատահական ասեցի, որ Ղարաբաղի լանը Ղարաբաղի հարաբերությունը ունեի մի շատ լավ, ունեմ իմ անունը, ընկերս կա, որ ասում է իրավունք ունեցողի իրավունքով, երբ որ ես ասում եմ շատ լավ գիտե, չի նշանակում, որ ես վերջի երևույթների հետ կապված շատ լավ գիտեմ, շատ լավ գիտեմ նաև 90-94 թվական, 95 թվական, 98 թվական թերահավատությունը հետ մտերիմ էի դասերում։ Չէ, ես չեմ ասում, նույնիսկ ուշադիր խնդրում եմ հետևեք իմ ասած բառերը, որտեղ ամեն մի բառ, ամեն մի նախադասություն, ամեն մի ստորակետը, միջակետը, բազմակետը իր իմաստը ունի։ Ես չասեցի, որ դրանցից որևէ մեկը
կարող եմ արդիկ միանգամայն միամտաբար հայտնվել են այդ խմբի մեջ, որտեվ նույն են ժամանակ մեր գործով, հա, Վահան Հովանեսյան պլյուս 30 արդիկ կային որովը, այդ որը պատահական եղել են այդ տեղում, բայց սա քննության պարզելու խնդիրն է, եւ եկեք մենք նախորոք տրամադրություններ չստեղծենք, եւ որ ես ասում եմ ինչ որ մարդկանց շատ լավ գիտեն, նշանակում է գիտեմ ինչ որ բաներ, որ չգիտի ոչ մեկը, չխոսքս ամենևին առեղծվածային տպավորություններ չառաջան, որտեվ ասենք նույն մեր գործով, հա, այն ժամանակվա 90-ական թվականների գործ, կամ բաներ, որ միջև այսօր ոչ քննություն է պարզել, ոչ էլ ինչ որ մարդիկ տեղյակ են, բայց դու որպես անմիջապես մասնակից գիտես, չէ, դրա համար ասում եմ եկեք սպասենք քննության ավարտին, որևէ մեկը հենց այնպես հավատացեք չի դատվելու, մեր ժամանակ էլ որևէ մեկը հենց այնպես, ուրեմն բայց ինչ որ բան չի դատվում, ասել այսօր Հայաստանում որևէ մեկը հենց այնպես չի դատվում, ես կոնկրետ գործի մասն եմ խոսում, դուք հավատացում եք ապակի, այսպես ասած, այս գործը շատ կարևոր գործ է, հավատացեք որ ոչ ինչի կար նմակները հավատություն ես ամենի նկատմամբ հարային, ես կարծում եմ շատ ավելի շատ մամուլի տարբեր միջոցներ եւ տարբեր քաղաքական գործիչներ ու փորձագետներ են իրենց տարբեր կարգի ելույթներով ստեղծում նաթնես փորձ հավոր, ուղղակի հարցերին առաջ եկել, չէ՞ առաջին գործողությունների հետ կապված, աստուսաբանման հետ կապված, այդ չէ, մարդը միջալոց, ասեք, այդ պարագայով հատուկ ծառայությունները շատ ճիշտ արեցին, որ շատ արագ է դամը, տեսեք, մեր մոտ ոնց է, եթե հանկարծ մի քանի օր ձգվում է ինչ որ խնդիր, ասում են ուշացնում են ինչու հասարակության անմիջապես տեղյակ չեն պահում, այս պարագայում ուղղակի անմիջապես տեղյակ պահվել է, հետո ասեցին բա որը տենց է, ինչու այդ տարածները, ընկերներ, հավատացեք որ այդ մարմինները հստակ գիտեն որ այլևս այդ խուզարկություն նորից ինչ որ բան անելու անհրաժեշտություն կա թե չկա, եկեք ոչ խուճապի մատնվենք, ոչ մտածենք որ անմեղ մարդկանց կկալանավորեն, հետո կդատեն, ոչ, ոչ են գրկում, կարող է լինեն մարդիկ, ովքեր պատահաբար են կամ միամտաբար, մարդիկ օրինակ ես էլ ասենք ծանոթ էի, կարող է փողոցում հանդիպեինք, վարվեինք, նստեինք, զրուցեինք, այսօր դա որևէ հետևանք ունենա, բայց եկեք սպասենք ուրեմն քննության ավարտին, ես վստահ եմ որ կոնկրետ գործը մի փորձեք իմ ասածը տարածել համայն մարդկության եւ բոլոր ժամանակների վրա, որևէ անմեղ մարդ չի դատվել, ես դա ուստի պաշտոնա, երբ որ անուններ եմ լսում, հա, ովքեր հանկարծում կալանավորեցին, ես գործի նյութերին բացարձակ ծանոթ չեմ, բայց երբ որ լսում եմ ու հիշում եմ անցյալը, հա, ինչ եք հիշում անցյալի, դե դե արդեն իմ ուշը, երբ որ արդեն երկու ուշագրա, երկու ուշագրա, երբ որ արդեն ասենք 80-ն անց կլնեմ եւ այլևս որևէ մեկը, հա, ուշը գիրք եք հրապարակելու, չէ, չէ, ուզում ասեմ, ինչ եք հիշում, որ առնչվում է այսօրվա այս ամենի հետ եւ այդ հանգստությամբ ասում եք իրավունք ունեցել, իմ ուշերի մասին թույլտակ, որ հետո ես գիրք գրեմ, հիմա որ ասեմ, հետա գիրք չի լինի, դուք կարծես հիշեցիք, ասեք, որ մենք ձեզ ներկայացնենք որպես Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ներկայացուցչության խորհրդական, չէ, այսինքն խորհրդական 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 ըստույցան այն երկրի ներկայացիչը, հիմա ֆիքսայա ձեր պաշտոնը, թե ուրեմն ոչ, ուրեմն լսեք, ես ասում եմ, ցանկացած մեկը, թե նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացին, Ռուսաստանի քաղաքացին, կարող է լինել որևէ երկրում դեսպանատան խորհրդական խորհրդատու, մի մոռացեք որ ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, Հայաստանի Հանրապետության Հանրապետությունում օրինական գործող ռուսական ղեկավար, երկար տարիներ եղել եմ տարբեր պաշտոններում եւ չեմ կարծում որ խորհրդական խորհրդատուի պաշտոնը ինձ զրկում է, այո, ես շատ հարցերում աշխատում եմ առանձնապես ակտիվ չլինել, բայց հենց խորհրդական խորհրդատուի պաշտոնը ինձ չի զրկում ազատ հանդես գալու եւ իմ ասածները ամենևին կարճուն են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ղեկավարության պաշտոնական դեպքում, այսինքն Ղարաբաղի մասը մենք ծեր ներկայացնում ենք որպես խորհրդական խորհրդատուն ասած, հա, այսպես իմիջանը մենք շատ տենց հատված ասենք ուսակցության ղեկավար, հա, ձեր իրավունքը ո՞նց է ստաբիլա մեջ անաշխում Լեռնիկ Մարտավանյանին, Շիրխանյանին, ի՞նչ կարծիք եք, կարծոք նրանք ընդունակ են նրանք, ես չեմ կարծում որ հիմա իմ կողմի ճիշտ կլինի որևէ մեկի մասին կարծիք հայտնել, մարդիկ ճանաչելով ունեցի
Մարդիկ կոնկրետ գործերով անցնում են եւ չեմ կարծում որ ին կողմից ճիշտ է։ Բայց նաեւ մարդիկ են որ կոնկրետ գործերով ժամանակին էլ են անցել այդ հետեւություն անելով, հա, ասեք ինչ կարող եք ասել։ Ես չեմ ուզում հետեւություններ անել։ Նախաքննության ժամանակ պետք ինչքան։ Չեք համարում որ ձեր վերլուծությունը այս դեպքում մեյրականությունից կտրված է, այսինքն չեք փորձում վերլուծելի հարցին պատասխան ըստ վերջին շրջանում տեղի ունեցած այս կամ այն ձերբակալությունների, դատուտատաստանների եւ ընդհանրապես քաղաքական հայացքների համար հետապնդումների հետ։ Դուք ո՞րն եք համարում օրինակ դատուտատաստան։ Ո՞րն եք համարում դատուտատաստան։ Չէ՞ դատաստանը ահեր դատաստանը կպատասխանեք այդ հարցին։ Ըստ ձեզ նրանք ինչու՞ են Երևան քայլի։ Ժողովուրդ, ես ինչ քայլերի ճանաչելով եք ասել։ Կարող եք քայլի է բնորոշել հակապետական քայլերը բնորոշել։ Հակածախնդրություն քայլ է բնորոշել։ Տարբեր բնորոշում է տա։ Ամեն մարդ ամեն ինչի ընդունակ է։ Դուք որպես փորձառու գործի չի եղել։ Ասում ամեն մարդ ամեն ինչի ընդունակ է։ Ես խոսքի եմ ստացել, որ դուք գիտեք ովքեր են պատահաբար այնտեղ հայտնվել եւ ովքեր ոչ։ Այդպես բացարձակ ես ասացի, որ ես գործին դիտել եմ բացարձակ։ Որ մարդիկ կան ովքեր պատահաբար են եւ նրանք հաստատ չեն պատահի։ Դուք հիմա հստակ դիտեք։ Չէ, ես ասում եմ դեպի, չի բացարվում։ Որ բարձին որ որոշ մարդիկ պատահաբար են, հա, ամենևին կապ չունեն, օրինակ, եթե ադենք ինչ որ մեկի ընտանիքում կա անցագործ, այդ ընտանիքի անցագործ անդամը ընտանիքի բոլոր մնացած անդամների հետ ամենօր շփվել է։ Բայց դեռ ոչ որպես դա չի նշանակում որ ընտանիքի բոլոր անդամները անցագործ են։ Բայց չի բացառում որ նրանց կարող են կանչել հարցականության։ Դա տարօրինակ բան որևէ չկա, ընդգրկե։ Այս գործը եւ ձեր գործի մեջ իմանալու կարող եք։ Որ գործը նկարվում է։ Բանը առաջին գործը։ Հա, ես մարաշի գործի մեջ, եթե համեմատումների բանը Որտե՞ղ դուք նաև դա։ Ես կարծում եմ մեր անպատասխան մարմինները շատ ավելի մեծ փորձառություն են ձեռք բերել։ Նման կարգի նպատակություններ հայտնել։ Իրենց բոլոր նախորդ գործած սխալները իրենց համար դաս է եղել եւ հիմա շատ ավելի պրոֆեսիոնալ են վարում քննությունը։ Ես դες բան չասեցի։ Քննություններով են։ Ես դες բան չի, ես ասացի ավելի մեծ փորձառություն են ձեռք բերել։ Նա մարդը տարիների ընթացքում շատ ավելի մեծ փորձառություն է ձեռք բերել։ Չէ, ուղղակի գիտեք ինչ, երբ որ ես լսում եմ մարդկանց, ովքեր փորձում են վերլուծել, մարդիկ, որոնց հետ էլ ես բավականին երկար շատ լավ առաջարկությունների մեջ եմ եղել եւ իրանք էլ գիտեն, որ շատ բաներ գիտեն, բայց տալիս են բացատրություններ, որոնք ամենևին չեն տեղավորվում այն իրականության մեջ, որ հիմա առկա։ Նոր ձերբակալություններ կլինեն, ունեք է։ Կարող են եւ մարդկանց բաց թողնել եւ նորերի կալանավորել։ Ես հիմա չբացառեցի, որ միգուցե պատահականորեն էլ են մարդիկ հայտնվել այդ շրջանակները, բայց արդեն բավականին ժամանակ է ազ եւ այդ պատահականության բարդացող սկզբունքով որը ոչ մեկ չի ազատ չի ազատ։ Գործեր կա, որ քննվում են մի քանի տարի, հետաքննությունը գնում է պատահականության սկզբունքով։ Չի ամենևին խոսքը պատահականության մասին չի։ Կախված է գործի բարդությունից։ Որտեւ ասենք, եթե դուք փորձեք պատկերացնել, հա, մենակ պարզ մեխանիզմ եմ ասում, որ որևէ բան պլանավորում ես երրորդ եւ նույնիսկ չորրորդ պետության միջոցով։ Օրինակ, ես կոնկրետ խոսքս այս դեպքի մասին չի, հա, ես մեխանիզմ ասեմ, ամենապարզ, որ բոլորի համար հասկանալի լինի։ Հայաստանում կարող են նույն խմբին պատկանող երկու անդամները միմյանց հետ որևէ միմյանց չիմանան, որ իրանք նույն խմբի նույն գործողության մեջ են։ Գործակալական ցանցի մասին եք ասում։ Ոչ, ամենևին, ոչ ամենևին։ Կա երրորդ պետություն, չէ՞ ասենք, օրինակ Իսպանիա, Ֆրանսիա։ Սակիլիս տեղումն է զանգում, ինչի ասում, սասրան է զանգում, սասրան է զանգում։ Պլանավորվում է ինչ որ բան, որ ես, բայց ես երկուսը իրար չեն ճանաչում։ Ասենք ամեն ինչ հնարավոր է։ Այս մեխանիզմներ կան, եւ շատ բարդ մեխանիզմ է, շատ բավականին բարդ է այս մեխանիզմով հետո կարողանալ, բայց կարող է քննությունը պարզիսը։ Հիմա ոնց կպարզի դա այդ կոնկրետ քննության։ Եկեք հավատանք։ 1 տարի կամ ավելի շատ կմնան նույն այդ կասկածը։ Ամենևին ես դες բան չասեցի, ինքներս։ Ես սուղակի ասում եմ, մենք իրավունք չունենք ի սկզբանե կասկածի տակ դնել մեր քնչական մարմինների, իրավապահ մարմինների գործունեությունը։
մենք ի սկզբանե հասարակության մեջ ստեղծում ենք տպավորություն, որ ամեն ինչը սարկած է, քաղաքական պատվեր է եւ խանգարում ենք այդ մարմիններին հստակ աշխատել։ Կարողանում ենք այդպես ազդել այնպես։ Միշտ հավատացեք, որ ցանկացած թղթակցի, որևէ քաղաքական գործի, փորձագետի ասածը անպայման ազդում է երևույթների վրա, որտեղ դա հասարակական արձագանք է ստանում, հասարակական արձագանքը անպայման անդրադառնում է, մարդիկ են մարդ, չէ՞, իրանք քայլում են փողոցով, մարդկանց հետ են հանդիպում, գնում են, եթե այդ մարդու գործնեության նկատմամբ կան վստահություն, ի սկզբանե մենք խնդիրը դնում ենք արվացի տակ։ Նայեք, իմ բոլոր ժամանակների ելույթների ես երբեք չեմ ընդունում քաղբանտարկյալի գաղափար։ Կոնկրետ Հայաստանի Հանրապետության համար եմ ասում։ Ես եղել եմ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ ամենանդիմադիր քաղաքական գործիչ, եթե հիշում եք ինձ գերագույն խորհրդի ելույթները, 3 տարի եղել եմ ընդհատակում, հա, իմ ընկերներից շատերը մամտ են նստել, բայց ես որևէ անգամ որևէ մեկին քաղբանտարկյալ չեմ ընդունել։ Ինչո՞ւ։ Ձեր մոտեցումը, այսինքն ներկայացնեք, որ նաև պատճառ։ Որտեղ դա աշխարհում ընդունված բան է, եթե շատ-շատ դեպքում են այդպես ձևակերպում։ Ամեն մի դրա ցավակ է, հանրություն, տեսակետ կա, որ քաղաքական բանտարկյալ կամ քաղաքական հետապնդումը քաղաքական գործ համարվում է, որտեղ ոչ ներկայացված են քաղաքական դեմքեր, ու կոնկրետ օրինակ դեպքում Վահան Շիխանյան Հավատացեք, որ քաղաքական բանտարկյալը դա նաև կալանավորել ու դատապարտել են բացառապես իր քաղաքական հայացքների համար։ Եվ ինքը որևէ մասնակցություն չունի որևէ քրեական գործի։ Հիմա եթե ես լավ պլանավորել եմ ինչ-որ, ես կոնկրետ իմ մասն եմ խոսում, ուրիշի մասին չեմ ասում։ Զուգահեռ նաև քաղաքական գործունեություն եմ ծավալ, բայց ինձ կալանավորել են իմ պլանավորման համար, ես հետո փորձեմ ներկայանալ որպես քաղբանտարկյալ, ճիշտ չի։ Ես եթե օրինակ անձը արել է գործողություն, որը որ քրեորեն պատժել է, բայց ասենք ուզումով ուզում ես եղեպտի պատժվես, բայց ոչ համարժեք պատիժ ես, իսկ ուրիշ դեպքում նա 6 կամ 10 տարի, ինչպես ասենք, շանթարություն։ Ուրեմն հիմա տեսեք, կամ չհաստատված կաշառք։ Արդարադատության մեջ հա գրված է 5-ից 10 տարի։ Եվ սա բացառապես դատավորի իրավարության ներքո է։ Ամեն մարդ որոշակի ձևով կարող է գնահատի այդ բաները, հա, չափանիշները, մեղքի աշճանը, մեղմացնող հանգամանքները։ Հիմա մեկին կարող է 5 տարի տալ, մեկին 10 տարի։ Ա ինչու է պայմանավորվում դե դատավորի մտի հարցնել ինձի չի կարծը պատվերը բացակայում Հայաստանը գիտեք ես պատվերը որպես այդպեսին ես ամենայն դեպս իմ պրակտիկայում չեմ ես ասում եք ընդունում եք որ թե Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք թե Քոչարյանի թե Սերժ Սարգսյանի օրոք ընդհանրապես Հայաստանում քաղբանտարկյալ չի եղել երբեք չէ ես դες բան չասեցի ես ասեցի ես ինքս նման բան չեմ ընդունում Ես չեմ ընդունում, դա չի դժանում չի, կարող է եղել է։ Հա, դուք չեք ընդունում, որ ասենք ես կոնկրետ այդ գործի նկատմամբ ասենք, ինչ որ մի գործ կա, որ ինձ մեկը ասում է ճիշտ է, մեկը ասում է սուտ է։ Ես ինքս եթե այդ գործը չեմ քննել, չեմ նայել գործը։ Չեմ կարող ասել այդ մարդը ոչ մեկի օրոք է, դուք ոչ մեկին քաղբանտարկյալ չեք համարում, այո, ձեր կարծիքով։ Ես նույնիսկ ինչ չեմ համարել քաղաքանտարկյալ, ինչի՞ քաղաքանտարկյալ, հա։ Իսկ ցանկանալով խոսել են իրավիճակի մասին եւ այն պատճառների, որ ազատամարտիկները կամ հայտնվում են փողոցում, հետո ինչ որ գործով բանտում, կամ բանտերը մոռանանք, հա։ Ուրեմն մեր երկրի ամենամեծ ողբերգությունը, հա, ես հասկացա։ Կամ ասենք անուններ, որոնց հանրությունը բավական դրական աշխով է նայել, դիտեմ որ ներդրում են իոր, հանկարծ հայտնվում են արկածախնդիրների շրջապատում։ Հանկարծ հայտնվում են կասպիտացիալի կարգավիճակում վիճակում մի գործողության մեջ, որը միգուցե այնտեղ այնքան լավ տարածված չէ, զինված եթե գործողություն կա եւ այլն։ Ինչու են այդ մարդիկ հայտնվում այս կամ այն շրջանակներում, մնում կասկածի տակ կամ միգուցե սխալվում, ինչ իրավիճակ է դրդում ազատամարտիկների։ Ցավոք սրտ, ցավոք սրտ։ Մեր պետության մեջ ամենաբարձր մակարդակի վրա, նույնիսկ կարելի ասել շատ ցածր մակարդակի վրա դրված չի պատերազմի մասնակիցների, ազատամարտիկների,
խնդիրների նկատմամբ ուշադրություն։ Ցավոք սրտիտով, դա է իրականությունը։ Ես ունեցել եմ շատ լավ մարդական ընկերներ, որոնք այսօր օրվա հացի կարոտ են։ Եվ դա բավականին լուրջ թերացում է պետության կողմից, անպատասխան կառույցների կողմից։ Սա ողբերգություն է։ Կա Հայաստանի Հանրապետության հերոս, ազգային հերոս։ Ես չասեմ ով և ինչ, բայց նրա կինը կամ երեխեն գնացել են քայլի, որ պատիվ չի բերում որևէ մեկին։ Սա իրականություն է, սա իրականություն է, կան այո մարդիկ, ովքեր անկեղծոր են և ազնվոր են, մտածում են պետության մասին, տեսնում են բոլոր են արդարությունները, անարդարությունները, որ տեղի են ունենում, և ցավոք սրտի ընդհզման գուցե տեղ չունեն, արտահայտվելու տեղ չունեն, և չի բացառվում, որ հենց այդ պատճառով հայտնվել նման իրավիճակներում։ Քննությունը պետք է այս հարցերին շատ ուշադիր վերաբերվի։ Հայաստանյան իրականությունը ներգրավված լինեն նման կարգի երևույթի մեջ։ Սա ևս ողբերգություն է և շատ լուրջ ուսումնասիրության կարիք ունի։ Բոլոր այն խմբերը, հիշեք, կապ չունի ինչ-որ, ամենաբարի նպատակով, բայց որտեղ կա զենք և որտեղ ներգրավված է աղջիկ, սա լուրջ մտորելու տեղիք է տալիս։ Եվ հետևություններ անպայման պետք է անել։ Բայց մենք իրավունք չունենք, իրավունքի տեսակետից մեր էմոցիոնալ դրսևորումները և օրենքն ու իրավունքը, ասել, որ եթե այստեղ ես արկա է, ապա օրենքն ու իրավունքը պետք է չգործի։ Ես պարագայում մենք մեծագույն սխալ կանենք, մեր երկիրը կհանենք իրավական դաշտից։ Եվ որ հիշում եք իմ ելույթները անցած տարվա սկզբին տեղի ունեցող քաղաքական գործընթացների վերաբերյալ։ Կապչունի դա պետությունը կանի, թե հասարակության ներկայացուցիչը, թե իշխանության ներկայացուցիչը։ Եթե իրանք հանկարծ իրանց դուրս են դնում օրենքի դաշտից, իրանց բոլոր գործողությունները արդեն ակավարինական են։ Եվ բոլոր պարագաներում մեկը մյուսին պիտի զսպի, հասարակությունը այդ մեծ իրավունքը ունի։ Ես պատահական չէր, որ ասի եկեք Արցախի տարի, ոչ թե հայտարարել վերևից իշխանությունները, այլ ներքևից մենք ինքներս փորձենք տեսնենք հասարակությունը գոնե ինչ-որ հարցում, որը շատ կարևոր հարց է, շատ ավելի կարևոր, քան այս մեր ներսում ընթացող գործընթացները։ Հիմա ուրիշ բան, որ մեզանից յուրաքանչյուր է թվում պատգամավորներ կան, չէ՞, այդ պատգամավորները ոչ թե ելույթներ ունենան, փորձեն քնչական մարմիններին հավասարացնել զրոյի, այլ իրենք իրենց պատգամավորական լիազորությունները օգտագործել ճշտելու համար, որ անմոյ ինչ ընդանում է օրինակի շրջանակներում, օրինականության շրջանակներում, հանկարծ ստացվի, որ մենք այս գործի շրջանակներում թույլ տանք, որ անմեղ մարդիկ տուժեն։ Եվ երկրորդ, մենք ամեն ինչ պետք է անենք, որ մենք հասարակություն, ես կտենց եմ գտնում, որ նրանք, ովքեր իսկապես պատահաբար, ովքեր էմոցիոնալ դաշտից հայտնվել են այդ խմբի մեջ, նրանց նկատմամբ վերաբերմունքը պետք է այլ լինի։ Աղջիկների նկատմամբ միանգամայն ուրիշ պետք է լինի։ Մենք պետք է կարողանանք նրանց, ովքեր վաղուց մայրան են, այդ սերունդին պահելու պաշտպանել։ Խնդիրները հա, բայց մենք յուրաքանչյուրս կարող ենք այս հարցը առաջ քաշել, բայց ոչ թե սևացնելով այն մարմինների աշխատանքները, որոնք օրենքն են կիրառում։ Մենք օրենք կիրառող ենք, ասում ենք դու սխալ ես, ի սկզբանե։ Անմեղության կանխավարկածը երկուսն էլ պաշտպանում է, ոչ դու իրավունք ունես ասելու, որ անմեղ է, անմեղ է, քանի դեռ դատարանի դատավճիռ չկա, բայց իրավունք էլ չունես ասել մյուսը, որ իրավապահ մարմինները սխալ են գործում։ Նրանք իրանց գործառույթների շրջանակներում այդ իրավունքները ունեն։ Օրենքը տվել է իրանց այդ իրավունքը, գնալ մարդուն կալանավորել, բերել, հարցակնել, պարզում ես անմեղ է, թողնում ես, պրոցեդուրաները ամեն ինչը գրված է։ Բայց երբ որ արդեն Վարդանյանի պաշտպանը իլուր աշխարհին ասում է, որ այո զենքեր նեղել են, այո ծանր անցագործություն արկա է, դա նույնիսկ մեղադրյալը ինքը չի երկում, եւ հայտնվել են այդ բոլորը նույն սենյակում իրանց կալանավորել, այդ զենքը ինչի էին հավաքում, հայրենիքը պաշտպանելու համար։ Անիսագուլյան, իսկ որ ասում եք
աղջիկների բարավայում մի փոքր այդ պետք է լինի, պետք է պաշտպանել իրենց եւ այլն։ Դա կարող է, կարող ենք ենթադրել, որ դրա սկզբնական ավելի մեղմ պետք է լինի։ Ես չեմ կարող ասել, սա բացառապես իրավա։ Ես ասեմ իմ անձնական կարծիքը։ Նոր իրավիճակ է, նոր իրավություն է, պետք է հետևանք։ Նոր իրավություն է, որտեղ տեսեք, ինչքան մենք sense խմբերի մասին խոսացել ենք տարբեր ժամանակներում, որևէ անգամ օրինակ ներողություն, մեր գործի ժամանակ, հա Վահան Հովանեսյան պլյուս 30-ում ենք։ Մենք համարել ենք, որ մենք իրավունք չունենք օրինակյան։ Եղել է դա, չի եղել, անցած էտապ 25 տարի առաջ։ Բայց մենք համարել ենք, որ մենք իրավունք չունենք աղջիկների ու կանանցների վրա։ Հա։ Մո բայց ներգրավել են, այս աղջիկները գնացել են, ծնողները տեսել են, որ օրերով նրանք տուն չեն գալիս։ Բա ուր է եղել ահազանգը, ինչու՞ չի եղել դա ահազանգը։ Ինչպես է ձեր ասածից ենթադրում, ինչպես պետք է լինի ձեր ավելում, ավելի մեծ պատճառ։ Երևույթը պետք է մենք կարողանանք նաև ուսումնասիրել։ Սա ինչ երևույթ է, նոր երևույթ, որ առկա է արդեն մեր իրականության մեջ։ Այսինքն մենք այս խնդիրներին պետք է էմոցիոնալ մասով էմոցիոնալ մոտենանք, փորձենք ամեն ինչ անել, որ բայց պրոֆեսիոնալ մասով էլ պրոֆեսիոնալ։ Քուլ չտան, որ ամեն մեկով վելնում է, ասում է, ես ճանաչում եմ ինքը լավ տղա է։ Հա, բայց մեկ ուրիշն էլ է ճանաչում եւ կարող է որպես լավ տղա չճանաչում։ Դուք ինչ եք ձեր կարծիք ուզում փաթաթել հասարակության մասին։ Ես ասում եմ, բոլորը աշխարհին անմեղ են, քանի դեռ չկա դատարանի դատավճիռը։ Բայց եկեք նաև ասենք, որ մեր իրավապահ մարմինները անում են գործառույթներ, որոնք օրենքով իրավասու են անել։ Մենք երկու կողմն էլ պաշտպանենք եւ հետևենք, որ հանկարծ որևէ անմեղ մարդ չհայտնվի ճարերի հետևում։ Շատ կարևոր հանգամանք է։ Լավ։ Խնդրեմ, խնդրեմ սիրելիները